Բարև ձեզ, սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոյի եթերում կրկին հայոթեսակ հաղորդաշարն է։ Այսօրվա մեր զրույցի թեման կրթությունն է, դաստիարակությունը, ազգային ինքնությունը, հաճախ նաեւ խորհրդային ժամանակ դաստիարակություն կամ վարկ կոչված է ինչ-որ մի սանդղակով, որը գրվում էր բավարար, գերազանց կամ լավ, ոչինչ չասող ինչ-որ նշումներ, իսկ հիմա ընդհանրապես դա բացառված է հանրակրթական համակարգից եւ արդյոք այդպիսի վերաբերմունք պիտի լինի, թե կրթությունը դաստիարակության մի մասը պիտի լինի։ Սրա մասին այսօրվա մտորումները կիսելու ենք մեր տաղավարում Զանգակ հրատարակության գլխավոր տնօրեն պարոն Սոկրատ Մկրտչյանին, շատ ուրախ եմ, որ այսօր խոհերը կիսելու նման փորձառու իմաստուն մարդու այդպես ներկայությունն են կիսելու, բարև ձեզ պարոն Մկրտչյան։ Բարև ձեզ։ Մենք հաճախ խոսում ենք կրթությունից եւ ըստ իս Հայաստանում կրթությունը հատկապես անկախության տարիներին հաճախ այդ միտքը կրկնել եմ նման է վատ քսերոքսի, վատ պատճենահաման անորակ նույնիսկ ասեի եւ հաճախ մենք ընդհանրապես գիտելիք ենք փոխանցում երեխային, բայց ոչ կրթություն տալիս, բայց չէ որ երեխան ընդհանուր անոթ է, որը պիտի լցվի պարունակությամբ եւ մինչեւ գիտելիքին տիրապետելը կամ փոխանցելը նրան պետք է նախ եւ առաջ կրթել, թե այդ գիտելիքը ինչի հանուն ինչի օգտագործել եւ ինչպես կառուցել ազգային մեր պետությունը եւ եթե գիտելիքը տրվում է առանց նախապայմանների կամ առանց կիրառման բաների, մարդը կարող է դանակը ոչ թե հաց կդրելու համար օգտագործել, այլ մարծվանելու։ Ինչն ենք թերացել այս 30 տարիներին եւ ինչն է որ պիտի փոխվի Հայաստանում։ Դուք որ ասում եք պատճենահանված, նկատի ունեք սովետական կրթության պատճենահանումը։ Չէ, մենք ուղղակի ինչ-որ մի բան տրված է, մենք շատ ավելի վատ որակի ենք քան թե սովետական կրթությունը, չէ, գիտելիքը ուղղակի պատճենահանել նոր ուղեղի մեջ, նոր եկող սերնդի ուղեղի մեջ։ Այն ինչ որ մենք գիտենք, ասենք ուսուցիչը գիտի, ինքը վատ պատճեն է ստեղծում երեխայի ուղեղի մեջ առանց իսկ դրա կիրառման կամ մեկնաբանության, վերլուծության, ընդհանրապես գիտելիք է, սա պետք է եւ ինչ որ այսպես բանավեճերի մեջ նույնիսկ լինում են ծնողներ, որ ասում են «Էլ մի փիլիսոփայք, մենք մեր երեխային ուղարկում ենք դպրոց, որ լավ գիտելիք տվեք, մնացածը ձեր խնդիրը չի»։ Այո, միգուցե մի քանի տասնամյակ առաջ հենց կարիքը այդպես էր, որ մենք պիտի աշակերտին պարզապես գիտելիք տայինք, առանց բացատրելու կամ նրա մոտ հմտություններ զարգացնելու, թե ինչպես պիտի կիրառի ինքը այդ գիտելիքները կամ որտեղ պիտի կիրառի։ Բայց այսօր բնականաբար ամեն ինչ փոխվել է եւ գիտելիքների կամ ինֆորմացիայի բազան այնքան շատ մեծ է, որ եթե մենք փորձենք այդ գիտելիքները որևէ առարկայի գծող անգամ փոխանցենք աշակերտին, դա պարզապես անհնար է։ Եվ դրա կարիքն էլ հիմա չկա, որտեղ գիտելիքների աղբյուրը արդեն շատ մեծ է ու հասանելի է բոլորին։ Հետևաբար այսօր կրթության առաջ խնդիրադրված ոչ թե գիտելիքները փոխանցել, այլ զարգացնել աշակերտի մոտ այն հմտություններն ու կարողությունները, որ ինքը ցանկացած պահի, եթե խնդիրադրված իր առաջ, ինքը կարողանա չորտեղեկություններ հավաքել այդ խնդրի լուծման մասին, ինֆորմացիա տարբեր աղբյուրներից հավաքի, մշակի այդ ինֆորմացիան եւ պատասխանի իր առաջև դրված հարցերին, լուծի իր խնդիրը։ Ինչ-որ չափով նաև կիրառելի դարձնելու են գիտելիքը, որը արդեն իրեն հասանելի է, որովհետև հաճախ գիտելիքը հասանելի է, բայց դա պոտենցիալ էներգիայից կինետիկի չի վերածում, աշխատգործի չի վերածում։ Որ ինքը պիտի կարողանա արդեն ինչ-որ մի ինֆորմացիան դաշտից հավաքի անհրաժեշտ տվյալները, բնականաբար այդ խնդիրը ինքը որ պիտի լուծի, դա պիտի լինի կիրառական խնդիր։ Իր կյանքում հանդիպած, առօրյայում հանդիպած խնդիրը լուծելու համար կպիտի կարողանա ենթադրենք համացանցից կամ այլ աղբյուրներից հավաքի անհրաժեշտ տվյալները մշակման ենթարկի եւ պատասխանի այդ հարցին, որը առաջացել է իր դեմ, դրված է հիմա իր առաջ, կամ լուծի այդ խնդիրը, այսինքն կիրառական խնդիր է։ Այստեղ հենց միանգամից տեսնում ենք նաեւ կիրառելիությունը գիտելիքների։ Եվ մեր կրթությունը այսօր համաշխարհային մանկավարժությունը հենց աշխատում է այդ ուղղությամբ։ Աշակերտին ուղղակի սովորել, սովորեցնել, սովորել։
Իսկ սովորել նշանակում է սովորեցնել թե ինչպես պիտի գտնել ինֆորմացիայի աղբյուրները, տվյալների աղբյուրները, ինչպես նրանից դուրս բերել քեզ համար կարևոր, ավելի ճիշտ այդ խնդրի համար կարևոր անհրաժեշտ տվյալներ ինչպես դուրս բերել, ինչպեսի մշակման ենթարկել այդ տվյալները եւ ինչպես պատասխանել այն հարցին, որը դրված է քո առաջ։ Եվ ինչպես այն կիրառել հետագան, որովհետեւ եւ ինչպես այն կիրառել կյանքի կոչել, այդպես ասած։ Կյանքի կոչել։ Սա է գլխավորը։ Դրա համար ասենք յուրաքանչյուր առարկայի չափորոշիչներում դա արդեն պիտի արտացոլվի այսօրվա թե ինչպիսի կիրառություն ունենալու այդ համապատասխան այդ գիտելիքը որ պիտի աշակերտը ձեռք բերի եւ ինչպիսի հմտություններ ու կարողություններ զարգացնենք աշակերտի մոտ։ Ես ուզում եի չափորոշիչներին անդրադառնալ ձեր խոսքից ելնելով, ուզում եի հարցնել այդքան չարչրկված, այդպես ծեծված թեման չափորոշիչների խայտառակված վիճակի եւ այլն, բայց մենք չափորոշիչներին քննադատում էինք եւ հեղինակներին եւ մոտեցումը ընդհանրապես պետական թե ինչպիսին էր չափորոշիչների մոտեցումը, բայց մենք պատերազմից հետո հայտնվեցինք բոլորովին այլ իրականության մեջ։ Ինչ պետք է արվի այդ չափորոշիչները։ Ես հիմա չեմ ուզում ուղղակի գնահատականներ տալ, թե ինչպիսին է եղել մի քանի ամիս առաջ այդ չափորոշիչները, որը կասեմ ես կարող եմ որպես նաև կրթական համակարգում ներառված մարդ եւ որպես ուսուցիչ եւ որպես դասախոս թատերական ինստիտուտում ես կարող եմ ասել որ դա խայտառակ ինձ համար գոնե որպես հայ մարդու համար եւ ազգային պետականության քաղաքացու համար ուղղակի ավելի քան վատ չափորոշիչ էր, բայց հիմա նույնիսկ այդ վատը ավելի այդպես ժամանակից դուրս է մնացել։ Մի քիչ առաջ մենք խոսեցինք հենց գիտելիքների կիրառության մասին, հիմա գանք այդ չափորոշիչների կիրառության մասին։ Հիմա անկախ նրանից դա վատ ա եղել, շատ վատ կամ թե լավ ա եղել, միևնույնն է ինքը ենթադրենք ադեպք, ընդունենք որ շատ ընտիր մի չափորոշիչներ ա եղել, որը պիտի հաստատվեր մտնել գործողության մեջ։ Բայց դա եղել է պատերազմից առաջ, այո դուք ճիշտ նշեցիք, ուրիշ իրավիճակում, հիմա բոլորովին իրավիճակը փոխվել է։ Հիմա պիտի մենք ստեղծենք նոր չափորոշիչ պետական, կրթական նոր չափորոշիչ իմ կարծիքով, որը կլինի անցումային ժամանակաշրջանի յուրահատուկ, ասենք հետ պատերազմային ժամանակաշրջանի յուրահատուկ, որտեղ շատ բան է փոխվել։ Անկամ այն տեսլականը, որ մենք այն ժամանակ ունեինք, չնայած չափորոշիչների մեջ ձևակերպված չէր, թե ինչպիսի շրջանավարտ պիտի ունենանք 12-րդ դասարան ավարտող աշակերտի այդ տեսլականը, ինչ որ մենք պատկերացնում էինք, այսօր բոլորովին ուրիշ է, որտեղ այդ աշակերտը արդեն 3 ամսվա առաջվա աշակերտը չի։ Նա հոգեբանորեն էլ է փոխվել, իրավիճակն էլ է փոխվել, երկիրն էլ է փոխվել, մեր ասենք մեր երկրի նկատմամբ մեր տեսլականն էլ է փոխվել, հիմա մենք պիտի զրոյից ինչ որ բան կառուցենք, ինչ որ բաների հասնենք, այն ժամանակ ուրիշ էր, հիմա ուրիշ է։ Ուղղություններն է փոխվել, ուղղվածություններն է փոխվել, անգամ այն առարկաները, որոնք պիտի անցնենք դպրոցում, շատ հնարավոր է, որ հիմա ուսումնասիրենք, տեսնենք, որ դրանց մի մասը պիտի ուղղակի փոխարինվի այլ առարկաներով կամ որոշ ժամանակները պիտի ավելացվի, որոշները պիտի պակասացվի, որպեսզի կարողանանք այս ճգնաժամային իրավիճակը հաղթահարել։ Գիտեք, նույն իրական կյանքից պիտի շատ բան բխեցնենք արդեն։ Իհարկե, գիտեք, համաշխարհային փորձառությամբ նույնիսկ պատերազմներ հաղթած երկիրը հետ պատերազմյան քաղաքականություն է ունենում, տնտեսության զարգացման մոտեցում է ունենում, նաև կրթության, այսինքն նույնիսկ հաղթող երկիրն է իր մոտեցումները փոխում, որովհետև այլ պահանջներ կան դրված, այլ տեսլականներ կան պետության զարգացման եւ կրթական համակարգի քաղաքացու կերտման, ինչ տեսակ քաղաքացի է պետք առաջացած խնդիրները լուծելու համար, առավելևս պարտված երկրում այն էլ խայտառակ հոգեբանորեն պարտված, այսինքն մենք նախ եւ առաջ ոչ թե այդպես մեր հայրենիքի մի մասն ենք կորցրել, մեր քաղաքացիների մի մասը շատ դեպքերում անիմաստ զոհաբերել ենք եւ մի ստվար հատվածն էլ հաշմված վերադարձել են, այլ նախ եւ առաջ արժանապատվություն ենք կորցրել։ Եվ այս իրավիճակում, երբ որ դեռ ճնշումները շարունակվում են հարևան երկրների կողմից, որոնք թշնամի լինելու արժանիք էլ չունեն առայժմ գոնե։ Եվ մենք այս վիճակում չհասկանալ, որ ինչ-որ բան շատ կարդինալ փոփոխություններ, կտրուկ փոփոխությունների պիտի ենթարկվի գոնե կրթական համակարգում, կարծում եմ մենք ինչ-որ ոտքի կանելու հնարավորությունը վերջին մենք ոչնչացնում ենք, եթե այդպես չենք մտածում մեր կրթական համակարգի մասին։
Դե մենք հասելով ինչ ենք հասկանում։ Մենք հասելով մենք պիտի հասկանանք մեր ժողովուրդը, մեր մտավորականությունը, չէ։ Հիմա ինչպես մի քանի ամիս առաջ, որ խիստ քննադատվում էր այդ չափորոշիչները, որ ստեղծվում էր, պետական եւ առարկայական չափորոշիչները, դուք էլ մի քիչ առաջ նշեցիք, որ շատ սուր քննադատության է ենթարկվում, բայց դա միայն քննադատվում էր։ Հիմա էլ կարծես թե մենք մտածում ենք զուտ քննադատելու մասին, բայց մենք պիտի մտածենք ստեղծելու մասին։ Իմ կարծիքով մեզանից յուրաքանչյուրս պիտի մեր պատասխանատվությունը դնենք այդ հարցում։ Պիտի պատասխանատու լինենք դրա համար։ Հիմա ասենք վերցնենք մի քանի ամիս առաջ, որ շատ խիստ քննադատվում էր եւ պատմության չափորոշիչ առարկայական, հայոց լեզուն եւ մնացածները։ Շատ լավ, ճիշտ էին անում քննադատողները, որ քննադատում էին, բայց դա քննադատողների գործն էր։ Պիտի կողքը առաջանար մի թիմ, մտավորականության մի խումբ, որը պիտի ստեղծեր նոր չափորոշիչը։ Պարտադիր չի, որ մենք անպայման մտածենք, որ դա պիտի արվի պետական չինովնիկների կողմից կամ նրանց կողմից ստեղծված խմբերի կողմից, չէ։ Մենք այսօր իրավունք չունենք հետ քաշվենք, մեր ազգի կառուցման կրթության հետ կապված այդ հարցերից պիտի հետ չքաշվենք եւ մենք մեր նախաձեռնությամբ պիտի կամք ունենանք եւ ստեղծենք։ Հիմա ինչու ասենք օրինակ ենթադրենք հայ գրականության չափորոշիչը քննադատվում էր։ Քննադատողները կարող են իրենք կամ դե քննադատող ուրիշը, ստեղծող ուրիշ են։ Իմ կարծիքով դրանք տարբեր մարդիկ են։ Այն մարդիկ, ովքեր որ ցավում են, որոնք որ մտածում են, որ չէ, պիտի ինչ որ բան փոխվի, լավ լինի, իրանք թող ստեղծեն։ Մենք հիմա ես գիտեմ դուք ինչ կարող եք ասել, բնական է, ես Չէ, լիովին համամիտ եմ ձեր հետ եւ ուղղակի խնդիրը գիտեք ինչն է, երբ որ ես ծառավ եմ անապատում եւ հանկարծ տեսնում եմ ինչ որ մի հատ ջրափոս, որը ցեխաջուր է, եւ դուք ինձ համոզում եք, որ ես այդ ջրափոսից չխմեմ, որովհետեւ դա ցեխաջուր է, բայց ես ծառավ խեղդվում եմ եւ չկա մեկ այլ կողքը մի ինչ որ աղբյուր, որտեղից ես կարող եմ իմ ծառավը հագեցնել։ Դե ես չեմ ստիպում, որ չեմ ստիպում, որ այդ ցեխաջուրից օգտվեք խմեք։ Ես ստիպում եմ, որ այդ ցեխաջուրը մաքրենք, զտենք, դարձնենք մաքուր ջուր, հետո խմենք։ Բայց այդ ցեխաջուրը չթողնենք, որ ասենք, չմտածենք, որ տեսեք շատ ժամանակ նաև հենց պետական չինովնիկները ու միշտ բոլոր ժամանակաշրջանի պետական չինովնիկները ոնց որ պետությունն ու մեզ առանձնացնում են իրարից, պետությունն ու մարդկանց առանձնացնում են իրարից եւ ասում են, որ ենթադրենք օրինակ չափորոշիչների ստեղծումը պետության գործն է, բայց արի հասկանանք պետությունը ով է, պետությունը յուրաքանչյուրս ենք եւ եթե չինովնիկը իրան դնի պետության տեղ, մենք միշտ նույնացնենք չինովնիկին ու պետությանը մենք երբեք արդյունքի չենք հասնի։ Մենք պիտի յուրաքանչյուրս գիտակցենք, որ պետության մի էլեմենտը, մի փոքրիկ տարը մենք ենք, եւ մեր պետության կայացման գործում մեր դերը շատ ինքներս մեր դերը կարեւորենք։ Հենց ինքներս մեր դերը կարեւորեցինք, ուրիշներն էլ կսկսեն մեր դերը կարեւորել։ Եվ ինքներս մեզ համարենք նաեւ այդ պետության էլեմենտը, տարը, այդ ազգի տարը, եւ շահագրգռված լինենք, որ այդ ազգի համար այդ ձեր ասած այդ ջուրը միասին կամ թեկուզ մեր նախաձեռնությամբ Պարզենք այդ ջուրը, չէ, զտենք, մաքրենք այդ ջուրը, այսինքն ոչ միայն այդպես դատապարտյալի դատապարտվածի աչքով նայենք, այլ առաջարկենք մեթոդներ, ոնց կարելի է այդ ջուրը զտել։ Ոչ, մեթոդ չառաջարկենք, խումբ ստեղծենք եւ սկսենք այդ ջուրը զտել։ Այո, մենք պիտի մասնակցենք այդ գործին։ Հիմա տեսեք, ասենք օրինակ հատկապես այս պատերազմից հետո երիտասարդների մի մասը, մեծ մասի հետ, համենայն դեպս, որ խոսում ենք, զրուցում ենք, մեր աշխատանքի վայրում, մեր ընկերական միջավայրում եւ այլը, նրանք ասում են, եթե ճանապարհները բաց ցլի, մենք կլքենք երկիրը, Հայաստանից կգնանք։ Սա ինչից է գալիս։ Ինչու է ուզում այդ երիտասարդ Հայաստանից գնա։ Ուր է ուզում գնա։ Սա գալիս է նրանից, որ ինքը չի պատկերացնում, չի տեսնում իր պատասխանատվությունը Հայաստանի կայացման գործում։ Պետության ազգի կայացման գործում ինքը իրեն չի տեսնում, իր պատասխանատվությունը չի տեսնում։ Մենք միշտ պատասխանատվությունը տանում ենք դնում ենք պետական չինովնիկի վրա կամ տվյալ դեպքում տվյալ իշխանության վրա, որ պիտի այդ իշխանությունը անի, չէ։ Չէ, ի վերջո մենք պիտի հասկանանք, որ չէ, դա իշխանություն եւ ուրախանում իշխանության որ չի կարողանում անել, որ կարող ենք հետո սկսենք քննադատել նրան, որ մեր վրայից մեղքը ազատենք բարդենք իրենց։ Եվ եթե մենք կարողանանք մեր կրթությամբ մեր երեխաների մեջ դնենք դա, որ դու ես պատասխանատուն քո երկրի համար, դու պիտի ստեղծես քո քեզնից ծնվող երեխայի համար ապագան, այ հենց դրա համար պիտի մնաս Հայաստանում, ոչ թե պիտի գնաս
չակերտներով ասեմ, ենթադրենք մի ուրիշ լավ երկիր, որտեղ քո երեխան ապագա կունենա, մի րոպե հիմա եկեք մտածենք, այդ լավ երկիրը ով է ստեղծել։ Ստեղծել այնտեղի երիտասարդը, չէ՞, այնտեղի բնակիչը, ում համար է ստեղծել, իր երեխայի համար է ստեղծել։ Իսկ դու ինչ ես ուզում գնաս զավթես իր երեխայի համար ստեղծածը, գնաս ապրես նրանով, չէ։ Այդ ստացվում է որ դու չգիտեմ այդ բառը ոնց ասեմ, բայց զրիակեր ես, գնում ես ուրիշի ստեղծածը վայելես։ Չէ, ընկեր ջան, դու որպես ազգ, դու քեզ համար ստեղծի, քո հայրենիքը ստեղծի եւ ապրի քո հայրենիքում։ Պատասխանատվություն վերցրու քո հայրենիքի համար, քո հայրենիքի շենացման համար։ Համաձայն չեք։ Միանշանակ համաձայն եմ։ Սա պիտի լցնենք մեր երիտասարդների մեջ, մեր դպրոցականի մեջ, մեր առաջի դասարանցու մեջ։ Հենց սա պիտի դնենք մանկապարտեզի մեջ, պետական մտածողությունը։ Նույնիսկ գիտակցական մակարդակում սկսած մանկապարտեզից ինչ որ գիտելիքներ, ինչ որ հոգևոր արժեքներ պետք է ներարկել, որը կամաց կձևավորի այդ մարդու ինքնությունը։ Այո։ Հենց ինքնությունը ձևակերպեց, ինքը արդեն չի մտածի ստերից գնալու մասին։ Ինքը մտածի իր պատասխանատվության մասին, որ ինքը պիտի կրի այդ երկրի կայացման գործում։ Գիտեք, մեր նման մոնոէթնիկ երկրներում երկու կարևոր բաներ կան, երևույթներ կան, մեկ ազգային ինքնության ձևավորումը, մյուսը պետական մտածելակերպի։ Եվ շատ հաճախ գոնե անկախության այս տարիներին դրանք իրար հետ հակադրվել են։ Այսինքն մենք ինչ-որ չափով կարողացել ենք մի բուռ նվիրյալների, մտավորականների, գիտնականների, չգիտեմ, տարբեր մարդկանց, բայց շատ քիչ մարդկանց կողմից ինչ-որ ձևավորվել է ազգային մտածելակերպ, ազգային ինքնության ինչ-որ բաղադրիչ։ Պետական մտածելակերպ չկա, որտեվ մենք պետական մտածելակերպը թողել ենք իշխանությունների վրա եւ ասում, եւ մի բան էլ ուրախանում ենք, որ իրենք չեն հաջողում։ Եվ ասում ենք այդ տեսար սրիկա է տականք է, իհարկե այդ իր հետին ճշմարտություն է, բայց սրանք ոչ թե իրար հետ հակադրելու, այլ իրար հետ ներդաշնակեցնելու խնդիր կա եւ պետությունը կայանալու այն ժամանակ, երբ որ պետական պաշտոնյան ազգային ինքնության հզոր առանցք ունենա եւ ազգային ինքնության եկած մարդը պետական մտածելակերպ կունենա, ինչպես դուք եք նշում, եւ չի մտածի այստեղ հայ լինելը դժվար է, կգնամ Սփյուռքում ինչ-որ մի հզոր համայնքում, որտեղ եկեղեցին ազգային դպրոց ունի կից, այնտեղ համայնքը կա, երգում են, պարում են եւ այլն, ասենք Սպահանի Նոր Ջուղայի համայնքը։ Լիովին հայ մարդիկ են, որոնք պես Փարիզ են քաշել իրենց շուրջ, իրենք իրենց ինքնությամբ ապրում են, հա գիտեն պարսկերեն, Պարսկաստանի քաղաքացի են, բայց շատ դեպքերում մի քանի օլիմպիադայի ես մասնակցել եմ, հայոց լեզվի մրցումները հաղթում էր Սպահանի խումբը, որտեղ հրաշալի ուսուցչուհի կար, բայց դա չպիտի լինի մոտեցումը, այլ ոչ թե գնամ այդպիսի տեղ, այլ ազգային ինքնության եկած մարդը պետական առանցք ունենա, որ ինքը մտածի նաև իր պատասխանատվության մասին, պետությունը, որ ինքն է, եւ ոչ Լյուդովիկոսի ասած պետությունը դա ես եմ, այլ որտեղ իմ բաժին պատասխանատվությունը ոչ թե լքելով իմ պես վերաբերմունքը ցույց տամ, որտեվ ասենք որտեղ էլ գնամ, ես եթե ուզենամ, հայ կմնամ, բայց ես Բելգիայում տեսա սասունցիների մի քանի ընտանիք, որոնք առավոտ արթնանում են, 4-5 ընտանիք իրար բարեկամներ, լե բառը նախածանցով են խոսում, ամբողջ սասունցիների բարբառով ինձ հրավիրեցին, ելա մշուխար պարեցին եւ այլն, իրենք իրենց ինքնությունը պահել են, բայց 1-2 սերունդ հետո դժվար թե այդ մոտեցումը լինի եւ պատասխանատվությունը գալու եւ շենացնելու եւ այդ տեսակը սերմանելու, դարձնելու պատվաստանյութ, որպեսզի ամբողջ այստեղի սերունդը նոր այդպեսին դառնա։ Կարծում եմ այս կարևոր նաեւ բաղադրիչներից, կարևոր առաքելությունից կրթության, ազգային ինքնության եւ պետական մտածելակերպի սերմանելուց զատ դրա ներդաշնակեցումն է, այդ երկու առ այսօր իրար հակադրության մեջ դրված հասկացողությունները։ Այո, համաձայն եմ։ Ազգային մտածողության տեսակետից որոշակի աշխատանքներ բնականաբար կատարվում են եւ դպրոցում եւ դպրոցից դուրս կատարվում են եւ կարող ենք ասել հենց դուք էլ մի քիչ առաջ ասացիք, որ այո, մեծամասամբ գրում են այդ արժեքները մարդիկ իրենց մեջ, բայց դրանց գործածությունը, դրանց տրված էֆեկտը այս պահին շատ թույլ է, քիչ է, որտեվ շատ արժեքներ արդեն մենք կորցրել ենք։ Հիմա մեր որպեսզի կարողանանք
դրա տված արդյունքը ավելի ակնառու դարձնենք, մենք պիտի վերականգնենք մեր շատ արժեքներ եւ այդ արժեքներ կրողները պիտի կարողանան հոգով կրել այդ արժեքները։ Մենք շատ արժեքներից հեռացել ենք։ Մենք ազգային սովորություններից, ավանդույթներից, ազգային տարազից, ազգային ուտելիքներից, չգիտեմ, ազգային մշակույթի բազմաթիվ ճյուղերից շատ հեռացել ենք եւ հիմա եթե մենք երկնքից վերևից նայենք Հայաստանին, մենք չենք կարող ասել, լավ, այս Հայաստանը ինչ առանձնահատկություններ ունի։ Եթե նայենք մի ուրիշ երկրին, կարող ենք ասել, անգամ թուրքերին, եթե նայենք, կարող ենք ասել, իրանց գլխարկներից, իրանց հակու կապից բանից կարող ենք ասել, որ սա տեսանք ոնց որ գերմանացիներ են, սրանք ոնց որ շվեդներ են, բայց որ նայենք չենք կարող ասել, սրանք ոնց որ հայեր են, որտեղ մենք արդեն չունենք այդ նույնիսկ արտաքինից երևացող հայկական բաները, արժեքները մեր մոտ, որը այս տարածքի համար նաև ընդհանրություն կլինի բոլորին։ Այո, չունենք։ Հիմա մեկ հարցա, որ այո, դրանց ուղղությամբ շատ լուրջ պիտի աշխատանք կատարվի, դրանք իրանց արտացոլումը հստակ պիտի ունենան չափորոշիչների մեջ, այդ նոր հատկապես որ ասում ենք, որ պիտի փոխվի այդ պետական չափորոշիչը նորը պիտի լինի, այստեղ պիտի շատ լուրջ արտացոլված լինեն, նաև պետականամետ մտածողությունը պիտի ձևավորենք մենք մեր մեջ։ Յուրաքանչյուրս մեզ պիտի կարողանանք համարել որպես պետության էլեմենտ, պետության մի տար։ Յուրաքանչյուր մարդ, աշակերտ, մեծ, փոքր պիտի դա կարողանա անի։ Բայց գիտեք, միայն կրթությունով չի որ այդ հարցերը պիտի լուծվի։ Ես համաձայն եմ, կրթությունով շատ հարցեր կարող ենք լուծենք, բայց պիտի առօրյա կյանքում էլ մենք կարողանանք դա իրականություն դարձնել։ Օրինակ, ես մի sense կոպիտ օրինակ բերեմ։ Հիմա որևէ մեկը մեզանից չի գիտակցում, որ այս պետական ապարատը, որ աշխատում է, այս պետությունը, որ կա, որ գործում է որպես ապարատ, ասենք թե ինչ ասենք, որպես համակարգ, դա նաև այդ յուրաքանչյուր մարդու շնորհքն է։ Իմ, ձեր, մեկի, որտեղ մենք մեր աշխատավարձից բաժին ենք հատկացնում բյուջեին, եւ այդ բյուջեն համապատասխանաբար կազմակերպում է այդ աշխատանքները։ Դա մենք չենք գիտակցում։ Եթե դուք ասեք, որ դուք ասենց հոգով զգում եք դա, ես չեմ հավատալ։ Ես էլ չեմ գիտակցում մեր աշխատակիցները, ինչու չեն գիտակցում։ Վերլուծորեն հասկանում ենք, բայց առանձնապես այո, բայց ինչու մենք դա չենք մերը դարձնում, մեր մեջով այսպես ասած անցկացնում։ Ասեմ ինչու։ Հիմա եթե դուք պատկերացրեք, ձեր աշխատավարձից դուք որ 25% կամ 23% հարկ եք վճարում, այդ հարկ բառը ես ուղղակի չեմ սիրում, որտեղ հարկ տալը ինչ է նշանակում։ Ես գումար եմ հատկացնում, որպեսզի այս ինչ աշխատանքները կատարվեն, դա հարկ չի։ Դա գումար է, ես իմ աշխատանքից, իմ աշխատավարձից որոշակի գումար հատկացնում եմ, որպեսզի պետական այս բաները կազմակերպվի, որպեսզի մարդիկ թոշակ ստանան, որպեսզի առողջապահական համակարգը աշխատի եւ այլն։ Ես գումար եմ հատկացնում, ես հարկ չեմ վճարում։ Հարկ բառը պիտի մի քիչ փոխվի, էլի։ Հա, բայց հիմա այս պահին հարկ ասենք, լավ, ասենք հարկ եմ վճարում եւ ես չեմ զգում սուտ է, որ մենք ասենք, որ որևէ մի աշխատող զգում է, որ ինքը հարկ է վճարում եւ հետո պահանջում է այդ հարկի դիմաց համապատասխան աշխատանք։ Այն ժամանակ ինքը կզգա, եթե անձամբ ինքը վճարի այդ գումարը։ Եթե ենթադրենք ասենք դուք ստանում եք 300 կամ 350,000 դրամ աշխատավարձ, որից 100,000 դրամը հարկ պիտի լինի, չէ՞։ Այդ աշխատավարձը պիտի ամբողջապես տանք ես եւ դու պիտի տանես բանկում այդ 100,000 ինքդ քո ձեռքով վճարես պետական բյուջե։ Այդ դեպքում դու այդ գումարի բանը կզգաս, որ քեզանից է գնաց, որ դու հա Հիմա որևէ մեկին որ հարցնի ձեր աշխատավարձը ինչքան է, մաքուր աշխատավարձի մասին ինչ խոսքը։ Չգիտեք, ես էլ իմը չգիտեմ։ Այսինքն ես չգիտեմ այն բաժինը, թե ինչքան է մեզ տալիս բյուջեին։ Ես գիտեմ, որ մաքրուստանում եմ ենթադրենք 300,000 դրամ աշխատավարձ, բայց չգիտեմ, որ այնտեղ նաև ինչքան է գնում 400-ից ավել է։ 400-ից ավել է։ Այդ տեսեք, այդ չափը ես չեմ իմանում, թե կոնկրետ ես ինչքան ներդրում ունեմ մեր պետության կայացման գործում աշխատավարձի իմաստով։ Եվ որևէ մեկը դա չգիտի, որևէ մեկը, բայց կան երկրներ, որ հենց այդպես է, չէ՞, օրինակ Ամերիկայում։ Եվ միջալոց մեր մոտ էլ, չգիտեմ քանի տարի առաջ, բայց մեր օրենքում էլ գրված էր, որ աշխատողը կարող է իր ցանկությամբ ինքը վճարել, իր հարկերը ինքը կարող է գնալ վճարել։ Եվ գործատուն պիտի իր ամբողջ աշխատավարձը տա, ինքը կարող է իր ցանկությամբ գնալ իր հարկերը վճարել։ Ես մի քանի անգամ, նույնիսկ նախկին իշխանությունների օրոք ասել էի, որ երեք այդպես դարձնենք, որ մարդիկ թողինանք վճարեն իրանց հարկերը, որպեսզի ավելի պատասխանատվությունը բարձրանա, որպեսզի ավելի իրանց պահանջը բարձրանա այդ
գումարների նկատմամբ, որ ինքը իմանա, որ պետական մեքենան աշխատում է իր գրպանի հաշվին, իր տված փողի հաշվին, ուրիշ որտեղից է աշխատում, ոնց է աշխատում, հո երկնքից փող չի տախվում այդ պետական ապարատի համար, մեր գրպաններից չէ տված այդ մեր հարկերի հաշվին է աշխատում, բայց որպեսզի սա մենք գիտակցենք, մենք պիտի տանենք մեր գրպանով, մեր ձեռքով այդ գումարը վճարենք, բայց միշտ էլ առարկում էին ասելով, որ չէ, այդ դեպքում հազիվ մենք կարող ենք հիմա մի կերպ ենք կարողանում հավաքել այդ հարկերը, բայց հետո ոնց հավաքենք այդ հարկերը։ Հենց այդ բահետոյի խնդիրն է։ Հենց որ մենք կարողացանք ճիշտ կազմակերպել, հենց որ մենք գիտակցեցինք, որ չէ, մենք մեր կամքով պիտի տանենք մեր հարկերը վճարենք, որովհետև մենք այդ ձևով ենք աշխատացնում մեր պետությունը, արդեն մեր պետությունը կդառնա մեր պետությունը։ Բայց հիմա մենք չենք գիտակցում դա, մենք գիտենք թե գործատունն է, իր պետությունը մեզ համար ջրիակերի կարգավիճակում է, որը մեզանից տանում է ինչ-որ մի բան։ Չէ, նույնիսկ էլ չեն գիտակցում, չենք է գիտակցում, որ պետությունը ջրիակեր է կամ մեզանից բանատան։ Ընդհակառակ գիտենք թե պետությունը ինչ որ միտեղից փող է գալի, այդ փողերը օգտագործում են, ասենք չինովնիկական ապարատը, աշխատավարձ ստանում, պետական կառույցները այդ գումարները ծախսում են, բայց մենք ուղղակի չենք պատկերացնում դա։ Հենց սկսեցինք պատկերացնելը, մենք արդեն դրանով կտեսնենք, չեմ ասում ամբողջապես, բայց սա կարևոր արգումենտ է։ Դրանով կտեսնենք մեր դերը, մեր մասնակցությունը, որ իրոք մենք մասնակցում ենք մեր պետության կազմակերպման գործին։ Չէ՞, կտեսնենք, բայց չենք։ Մենք ենք մեր սարի մեջ ասում ա, «Դու ջրիակ էր, որ պետության հացը ջրի ուտում ես, պետությունը դու ես»։ Հիմա այդ մոտեցում։ Այո, տեսեք, այո, պետությունը հենց ոչ թե ինքն է, ոչ թե պետական չինովնիկն է, պետությունը մենք ենք։ Բոլորս ենք, իգրել մեր հետ ճիշտ տարբերություն։ Բոլորս պետություն ենք։ Եվ հատկապես մեր մոտ, որ ազգային պետություն է, բոլորս այլ ազգեր շատ քիչ կան։ Իրականում շատ կարևոր հարցեր ենք քննարկում եւ ինչպես գալ դրան, որ մեզանից յուրաքանչյուրս գա նաև իր պատասխանատվությունը ոչ միայն պետության, այլ նաև պետական ապարատի աշխատացնելու, որ ստիպել, որ նրանք աշխատեն, որտեղ ես փաստորեն քիչ գումար չի, յուրաքանչյուր քաղաքացու մոտավոր քառորդ աշխատավարձի, այսինքն 4 մասի բաժանում ենք եւ մի մասը տալիս ենք իրեն։ Այո։ Եվ մենք տալիս ենք, որպեսզի իմ երեխայի, նաև իմ ժառանգների, իմ շրջապատի, բնականոն զարգացումը, բնականոն անվտանգ կենսագործունեությունը ապահովենք, բայց մենք նման բանի ականատեսը չենք լինում, մեծ մասամբ դա ավելի քան թերացած, այսինքն այս դեպքում, երբ որ մենք հետևողական լինենք, թե մեր տրված գումարը ուր գնաց, ինչի էստեղ թերացավ, դե մեր տրված գումարը հենց որ մենք գիտակցեցինք, որ մենք ենք տալիս այդ գումարը, մենք չենք գիտակցում։ Հիմա տեսեք, ասենք եթե վաղը 5% կամ 3% կամ հիմա այդ բանակի այդ գումարը որ ավելացրել են, բոլոր աշխատողները, գոնե մեծ մասը, ոչ պետական կառույցներում աշխատողները մտածում են դե որ գործատուները կտան էլի այդ գումարը։ Հիմա էլ են մտածում, որ այդ հարկերը հո իրանք չեն տալիս, գործատուներն են տալիս։ Բայց սա ամենաբանն է, էլի, սխալ բանն է։ Իսկ եթե սկսի ինքը վճարել, արդեն երբեք չի մտածի, որ չէ, Մկրտչյան Սոկրատն այն փող տա։ Կմտածի, որ ես եմ իմ հարկը տալիս։ Իմ տպագրիչը, մեր աշխատողը կմտածի, որ ինքն է հարկը տալիս, բայց հիմա իրան թվում է թե մենք ենք հարկը տալիս, եթե հարկը բարձրացնեն, ոչինչ, էլի կտանք այդ հարկը, իջեցնեն եւ այլն։ Այսինքն իրանք կապ չունեն այդ հարկի հետ։ Բայց ինքն է, չէ, իր տված այդ գումարի չափով մասնակցում է պետական այդ բանի համակարգի աշխատանքի։ Այդ դեպքում ինքը կհամարի դա հենց իրենը, այդ պետությունը կհամարի իրենը եւ ինքը կսկսի պահանջներ դնել։ Ինքը փողոցի ծաղիկները եթե վնասես, արդեն կսկսի քեզ պատժել, այն կողքին կասի, «Էս ինչ ես վնաս, չէ՞ որ դա իմ գումարների հաշվին է դա սարքել»։ Դա այդ ծաղիկը աճում կամ այդ ծառը մաքուր պահում կամ այդ փողոցը մաքուր պահում։ Բայց այդ գիտակցումը չկա, որովհետեւ նորից իր գրպանին չի հարվածում։ Իր գրպանին անմիջական չի հարվածում, բայց անմիջական չի հարվածում։ Ինքը դա չի զգում։ Պիտի դա զգա։ Իր գրպան չմտած գնում է այնտեղ, պետք է ինքը գրպանից անի մուծի որպես։ Հիմա այդպես է։ Սա մի փոքրիկ էլեմենտ է ուղղակի, այդ տարերից մեկն է, որը եթե ասենք փոխվի այդ ձևով լինի, կարող է մեր պետության նկատմամբ վերաբերմունքը փոխվի, պետությունը դառնանք հենց մենք։ Այդ դեպքում չինովնիկն էլ ճիշտ կմտածի, որ պետությունը ինքն է, մենք էլ ճիշտ կմտածենք, որ պետությունը մենք ենք։ Էլ չի լինի, որ դու պետություն ես, ես պետություն չեմ։ Հատկապես այս 30 տարիների ընթացքում այդ գիտակցումը այդպես էլ չեղավ, որ մասնավոր ձեռնարկությունները դրանք
պետության էլեմենտներ են, չէ։ Բոլորը տեսնում են, որ մասնավոր ձեռնարկությունները պետություն չեն, պետության հետ որևէ կապ չունեն։